Armstrong'ն է։ Լուիզիանա նահանգի 43-րդ ղեկավարը 1928-32 թվականներին։ Դեմոկրատական կուսակցության թերևս ամենահակասական ներկայացուցիչը, որի պոպուլիզմը երբեմն հասնում էր ֆաշիզմի։ Ամերիկացիների 4%-ին է բաժին հասնում ամբողջ երկրի հարստության 85%-ը, իսկ ամերիկացիների 70%-ը իր վարկերը վճարելու փող չունի։ Մեկն ուտում է ամբողջ խորովածը, իսկ ինը սոված նայում են նրան։ Լոնգի քաղաքական արշալույսի շրջանում հենց Լուիզիանայի պետհամալսարանում դասախոսում էր երիտասարդ գրող Ռոբերտ Փեն Ուորենը։ Այս հակասական քաղաքական գործիչը հետաքրքրում էր բոլորին, առավել ևս, որ շատ շուտով նա հանգապետից դառնում է ԱՄՆ սենատի անդամ, քննադատում նախագահ Ռուզվելտին ու հանդես գալիս ծայրահեղ ելույթներով։ 125 միլիոնանոց ամերիկայում չպիտի լինի ոչ շատ հարուստ, ոչ էլ ծայրահեղ աղքատ, ոչ ոք չպիտի շատ աշխատի, ոչ էլ գործազուրկ պետք է լինի, ոչ դղյակները պիտի դատարկ լինեն, ոչ էլ անոթևաններ պիտի լինեն, հասարակությունը չպիտի լինի ոչ իշխանատենչ, ոչ պառակտիչ, ոչ էլ պատերազմող, պիտի լինի օրհնված երկիր, որտեղ հնարավոր լինի սպառել, ուտել, հագնել, որտեղ ամեն ինչ արդար բաժանված լինի բոլորի միջև և ոչ թե ընտրյալների։ Լոնգի քաղաքական կարիերան ընդհատվում է 1935-ին, երբ նրա քաղաքական մրցակցի ազգականը սպանում է նրան։ Լոնգի սպանությունից 11 տարի անց լույս է տեսնում արքայի ամբողջ թիկնազորը վեպը, այն ստանում է պուլիցերյան մրցանակ։ Թայմ ամսագիր այն ներառում է 20-րդ դարի 100 լավագույն վեպերի ցանկ, այն քաղաքականության մասին գրված լավագույն վեպերից մեկն է։ Հիտլերը, Ստալինն ուղղակի ազդեցիկ չէին, նրանց շրջապատի մարդիկ էին նրանց այդպիսին դարձնում, այդպես էլ իմ հերոսն է, նրա շրջապատը կերտեց նրան և նրա իշխանությունը։ Այս վեպը պատմում է իրավաբան Վիլլի Ստարկի մասին, որը դառնում է նահանգապետ։ Իրադարձությունները ներկայացնում է Ստարկի համախոհը, նրա թիմակից և լրագրող Ջեք Բարդենը։ Գրաքննադատները հաճախ են վիճում, ի վերջո, ում մասին է վեպը, արքայի, Վիլլի Ստարկի, թե նրա թիկնազորի, հանձին Ջեք Բարդենի։ Ես չէի կարծում, որ Ջեքը այդքան կենտրոնական դեմք կդառնա, պարզապես պատմությունը հյուսելու ձայն էր պետք, և Ջեքը ինձ պետք էր կոնտեքստը փոխանցելու համար, բայց երբ սկսում ես գրել, հասկանում ես, որ պատմողը պետք է ներգրավված լինի իրադարձություններին, հակառակ դեպքում ինչու է հենց դա ներկայացնում պատմությունը։ Այդ պատճառով նա շատ շուտով դարձավ Վիլլիի որոշումները բացատրողը, ուստի Ջեքի անձնական պատմությունը և հիմնական գիծը դարձան հավասարազոր։ Այս վեպ իշխանության գալուց հետո մարդու վերափոխման լավ նպատակներին հասնելու գնի մասին է, արքայի ամբողջ թիկնազորը ամերիկյան համարձարաններում թերևս ամենաշատ քննարկված վեպերից է, այն ուսումնասիրում են և բանասերները, և քաղաքագետները։ Այս գրքից կարելի անել 4 եզրակացություն։ Առաջին, պատմությունը հարստացնում է գրականությունը։ Հիշենք, որ գլխավոր հերոսի իրական նախատիպը Հյուի Լոնգն է։ Երկրորդը, մարդը չի կարող լինել լավը կամ վատը, այն երկուսի մեջտեղում է։ Երրորդը, քաղաքականությունը միշտ կեղտոտ է, և չորրորդը, չկա չարիք առանց բարիք։ Հավանաբար, ըստ Yale-ի համալսարանի դասախոս Դեյվիդ Բլայթի, Ուորենի հերոսները դրական չեն, բայց բացասական էլ չեն։ Նրանք տարբեր տարիների տարբեր հանգամանքներում գործող տարբեր որակներով մարդիկ են, հետևաբար հնարավոր չէ նրանց դատել, բայց հասկանալ կարելի է։ Ուորենին գրավում էր ողբերգությունը, բայց ոչ թե որպես գրական ժանր, այլ որպես մարդու էության անխուսափելի կոնցեպտ։ Նրա համար բարին ու չարը պարզունակ բաժանում էր, ողբերգությունն էլ ուղղակի թեմատիկ ընտրություն չէր, այլ հանքաքար, որից կարելի է գրական արվեստ կերտել։ Մի բան է ակնհայտ, արքայի ամբողջ թիկնազորը խելամիտ և հասուն ընթերցողի համար է։ Դալասում մի դպրոցում այն արգելվել էր կյանքը ճնշող լույսով ներկայացնելու և անբարոյական իրավիճակները վերհանելու ձևակերպմամբ։ Ուորենի երկրպագուներն արձագանքել էին, իսկ ով է խոստացել, որ կյանքը հեշտ է լինելու, ճշմարտությունը՝ դյուրամարս։